Ben çagirel, lasik iç çagirel word, xazapro. Գրել է որտեղ է ապրում, բայց խի է այդպես գրել։ Ես իրան խոստացել եմ այսօր երեք անգամ միանալ, չեմ կարա չանեմ, որտեղ կսպանի ինձ, որտեղ իրան էջով է, որտեղ ինքը ինձ ամեն օր խեղդում է, որ իրան էջով պրյամո էֆիր մտնի, իսկ ես չեմ թողում իրան։ Դրա համար խոստացել եմ, Վիկուլ, ինչ ա նշան, Վիկուլ, մի հատ կասես, ինչ ա նշանակում word khaza pro, այդ ինչ ա նշանակում։ Պապ, ուզում եմ ասեմ, դու ռուսերեն ես խոսում։ Խի, ինչ կա տեղ զարմանալու։ Դե պապ, լավ չստացու դրանից։ Լավ չստաս, դու էր պակաս մնանցը, հա, լավ չստաց, լավ չստացվեց, լավ չստացվեց, որ պահա օրինակ, օրինակ դու որտեղ ես ապրում, ոնց ասեցի, չգիտեմ, ասի գդե տի ժվյոշ, իրանք քեզ էլ էին կարոտել շատ մարդիկ էստեղից, Վիկուլ ջան, դրա համար եմ ես քեզ միանում, որ քեզ խոստացել էի, ստեղով մտնես, իսկ ինչ կերքես։ Ես կերքեմ հնչյունը։ Ինչ հնչյուն։ Հեն որ ասում ես հնչյունը, օդում ապրող շնչյունը։ Դե երքի։ Ես հնչյունը, օդում ապրող շնչյունը, ես հնչյունը, հնչյունը, օդում ապրող շնչյունը, ծերեցի տարեմ ես, գիրեմ արդեն բարետես, ծերեցի տարեմ ես, գիրեմ արդեն բարետես, ես հնչյունը, շատ ապրես, իսկ ուրիշ, ուրիշ, ուրիշ կա… Զնգզնգն երկել ես, հիշում ես զնգզնգն երկել ես։ Բայց պապ, կարամ էր հիշացնեմ երկել։ Հա, դու մի քիչ հիշի, ես էլի կմիանամ, հա։ Լավ, պակա, պակա, զնգզնգն իրեք անգամ երկել, ասում է պապ զնգզնգն կարամ, կարիս ես տեղ ականչից ասմա պոպ զնգզնգն կլնի, մի հատ երկեմ զնգզնգն։